պատականներով ընթացքի այդ առնչվող եւ ինչ խնդիրներ ենք մենք տեսնում, որ ասենք նոր պարլամենտը ինչով է տարբերվում նախորդներից, ինչ իրավիճակ է իշխանություն-ընդդիմություն հարաբերությունների մասով, պետական կառավարման գործընթացներում ինչպիսի փոփոխություններ են ակնկալվում եւ դրանք մեր գնահատմամբ ինչ ուր են հասել եւ ինչ հարցեր դեռ մնում են չլուծված։ Մենք բնականը ներկայացրեցինք մեր գնահատականը ընթացքի մասով, ասելով, որ իսկապես մենք ապրիլ ամսից նոր էջ ենք բացել Հայաստանի համար, կապված նոր համակարգի անցման հետ եւ կապված նաեւ այն բանի հետ, որ մենք այսօր կոալիցիայի մեջ ենք հանրապետականների հետ։ Ըստ էության այդ կոալիցիայի հիմքում ընկած է եղել հենց այս երկու փուլը՝ սահմանադրության ընդունում եւ սահմանադրության տեղայնացում իմպլեմենտացիան։ Եվ հիմա հենց այս երկրորդ փուլի մեջ ենք։ Ճիշտ է նաեւ այն, որ իրենք ունեն առանց մեզ մեծամասնություն, բայց սահմանադրական 7 օրենքները, որոնք որ առանցքային նշանակություն ունեն նույն նոր համակարգի ձևավորման հետ կապված, այդ օրենքները պետք է ընդունվեն որակյալ մեծամասնությամբ, 3/5-ով, որը մենք միասին է, որ կարողանում ենք ձևավորել։ Այսինքն 63 ձայն է պետք, մենք իրար հետ 65 մանդատ ենք ունենում, եւ այս հնարավորությունը օգտագործելով մենք անում ենք ամեն ինչ, որ այդ 7 օրենքների մեջ կատարվեն լուրջ խորքային գործընթացներով համակարգաստեղծ փոփոխություններ, մասնավորապես հենց սկսած ընտրականից անցած ընտրությունների հետ կապված նկատված թերությունները ռեյտինգային համակարգի մասով, որը մեզ չի գոհացրել, եւ մենք դրա հետ կապված այլ ընտրանքային լուծումների մասին ենք հիմա մտածում, որը մենք արձանագրել ենք նաեւ ընտրական փոփոխությունների անհրաժեշտությունը մեր նոր կոալիցիոն քաղաքական համաձայնագրի մեջ։ Մյուս կարևոր օրենքը, որ մենք այս առումով գծեցինք, դա վերահսկիչ պալատի մասին օրենքն է, որը չափազանց կարևոր է, որ դրա հիման վրա ունենանք անկախ վերահսկողություն ընդհանրապես բոլոր առումներով պետական մակարդակի։ Գլխավոր հարցը, որ կա իհարկե, դատական իշխանության այս նոր որակով ձևավորումն է, որ պիսի նախադեպ Հայաստանում չի եղել, հիմա բոլորովին նոր համակարգ պետք է լինի, եւ դրա ժամկետներն էլ շատ արդեն խիստ են, մինչեւ մարտ ամիսը առնվազն պետք է բարձրագույն դատական խորհուրդ ձևավորվի, որտեղ նույնպես մեր վերակատարությունը անմիջական է, որովհետեւ 5-ը, որ ընտրվելու են ազգային ժողովի կողմից, նորից 3/5-րդ մեծամասնության պահանջով պետք է դա առաջանա։ Եվ բնականաբար գործընթացների մեջ գլխավոր հարցը իրենց համար կարևոր կապված էր հակակոռուպցիոն պայքարի հետ։ Մենք ասացինք, որ հիմա իսկապես տարբերությունը ակնհայտ է, նախորդ ժամանակներում այդ պայքարը չէր ունենում վստահություն հասարակության մեջ, որովհետև ի վերջո ձևավորում էր մի մարմին, որը ղեկավարում էր կառավարության կողմից, վարչապետի կողմից։ Հիմա մենք նոր օրենսդրությամբ հնարավորություն ենք ստեղծել, որպեսզի անկախ մարմին ձևավորվի հակակոռուպցիոն, և առաջի նշանները, որ այդ մարմնի ձևավորման հետ կապված օրենքը ընդունվեց առանց դեմի և ձեռնպայի ամբողջությամբ կոնսենսուսով, նա լավ հիմք է տալիս, որ հակակոռուպցիոն պայքարը նոր հիմքերի վրա դրվի, և այդտեղ նոր գործիքներ են հրապարակում, որ պետք է կյանքի կոչվեն, որ նույնպես եվրոպական փորձի հետ է առնչվում, նույն այդ ազգարարների համակարգը, նույն ապօրինի հարստացման, քրեականացման հետ կապված խնդիրները, սրանք նոր բաներ են, որոնք նական է անկախ այդ մարմնի գործունեությունը սկսելուց հետո արդեն կոռուպցիայի դեմ պայքարն էլ ընթացքի մեջ կդրվի։ Եվ ամենագլխավորը մենք ասացինք, որ այս ամբողջ գործընթացը վերահսկելու հիմա մենք նոր միջավայր ենք ձևավորում, կապված Եվրոմիության հետ համապարփակ համաձայնագիրը կնքելու փաստի հետ, որ բնական է